Լեռնանցքում 40 ընտանիք շարունակում է բնակվել վագոնտնակներում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանն այցելել է համայնք, լսել համայնքի ղեկավարի հաշվետվությունն ու պատասխանել բնակիչներին հուզող հարցերին։ Երկար պայքարելուց հետո մենք գոնե կարողացանք Վանաձորի և Սպիտակ քաղաքների խնդիրը ողջորդել լուծել։ Մոլորակը շարունակում է ներկայացնել նոր մետբժշկական կենտրոնը, հերթը քիթ կոկորտական ջաբանի կաբինետինն է։ Վանաձորի Համբարձումյան շենքը պատուհաս է բնակիչների համար, նկուղից մինչև տանիք նորոգման կարիք կա, իսկ պատերին առաջացած ճեղքերը վախի մեջ են պահում բնակիչներին։ Շենքի պատերը քանդվում են անգամ քամուց։ Վթարային շենք է, ամբողջ շենքի տակը ջուր է, Աստված ոչ անի, մի փոքր ցնցում եղնի, շենքը կնստի։ Ռազմահայրենասիրական դաստիարակության նողված հերթական քայլը, գնդակային հրաձգության փոխանցիկ գավաթի խաղարկությունն ավարտված է, հաղթող է ճանաչվել մարզկենտրոնի 19-րդ դպրոցը։ Մարզայինի եթերային աշխատանքը շարունակում է մոլորակ լրատվականը, բարև ձեզ։ Լոռու մարզում 2015 թվականի հաշվետվությունների շարքը շարունակվում է։ Լեռնանցքում 40 ընտանիք շարունակում է բնակվել վագոնտնակներում։ Մարզպետ Արթուր Նալբանդյանը այցելել է համայնք, լսել համայնքի ղեկավարի հաշվետվությունն ու պատասխանել բնակիչներին հուզող հարցերին։ Մանրամասները Լեռնանցքից ներկայացնում է Անահիտ Կարապետյանը։ Մինչ հաշվետվությունը մարզպետը նախ կառուցվող համայնքապետարանում է շրջում, սեզոնով պայմանավորված աշխատանքները դադարեցվել են, կվերը սկսվեն գարնանը։ Կատարված աշխատանքի ուղղությամբ շինարարություն իրականացող ընկերությանը տրվեց հանձնարարական, և մինչ 2015-ի տարեկան հաշվետվությունը ներկայացնել է համայնքի ղեկավարը, խոսեց նաև 2014-ին համայնքում իրականացված էկոլոգիական գլոբալ ծրագրերից, որից ընթացքում կառուցվել է շուրջ 2500 գծամետր խողովակաշարով ոռոգման համակարգ։ Առանձնացվել է նաև նոր ու 5 գյուղերի խմելու ջրատարերը, լուծվել է նաև համայնքի լուսավորության խնդիրը։ Խոսելով արդեն 2015-ին կատարված աշխատանքների մասին, համայնքապետը նախարձանագրեց, սեփական եկամուտները հաշվետու տարում հավաքագրվել է շուրջ 109%-ով։ 2015-ին համայնքային եկամուտները ձևավորվել են գույքահարկի, հողի հարկի, հողի վարձակալության դիմաց վճարվող հարկի, տեղական տուրքի ու վճարի հաշվին։ Ավականու որոշմամբ էլ անցած տարեվերջին քամիներից առավել տուժած համայնքի 10 ընտանիքներին օգնություն է ցուցաբերվել։ 2015 հաշվետու տարում գյուղապետարանում գումարվել է ավականում 12-ից կայացվել 32 որոշում, գյուղապետի 49 որոշում և 21 կարգադրություն, ինչպես նաև համայնքի ղեկավարենքից հանրային բազմությունների խորհրդի 2 և ազգաբնակչության կողմից անապահով խաղերի սոցիալական պայմանների բարելավման վերաբերյալ դիմումների քննարկման հանձնաժողովի 12-ից։ Ավա գխավոր ձերբերումներից է նաև ճանապարհների նորոգումը, ինչ վերաբերում է գյուղատնտեսության, ապա այստեղ մեծ դեր է ունեցել պետական աջակցության ծրագիրը, որի շնորհիվ հենց առաջին տարվանից ավելացվեց մշակվող վայելահողերի տարածքը, փայլավել է սերմացուների որակը, որն էլ դրական ազդեցություն է ունեցել բերքատվության բարձրացման վրա։ Նախկինում 1 հեկտարից ստացվող 17-ից 20 ցենտների դիմաց այժմ ստացվում է 25-ից 35 ցենտներ բերք, 100%-ով ապահովվել է գյուղացիների պահանջարկը սերմացուների, պարտանյութի և դիզվառելիքի գծով։ Ու չնայած գյուղտեխնիկան հին է, այդուհանդերձ փորձել են ճիշտ կազմակերպել վարը, ցանքսը, անհրաժեշտության դեպքում նաև դրսից գյուղտեխնիկա է ներգրավվել։ 2015-ին համայնքում ստեղծվել է Լեռնանց համայնքի արտօգտագործողների միավորում կոոպերատիվը, ընդգրկելով 90 ընտանիք։ Կոոպերատիվի ստեղծման սպասելիք կա նոր գյուղտեխնիկայով համալրվելու և նոր գործիքներ ունենալու համար, որի արժեքի 80%-ը փոխհատուցում է գյուղատնտեսական ծրագրերի իրականացման գրասենյակը։ Խոսվեց նաև բնակարանշինության խնդիրներից, աղետի հետևանքով անօթևան մնացած ընտանիքներին պետության կողմից բնակապահովման գործընթացը ընթանում է շատ դանդաղ և բնակության դժգոհությունն է առաջ բերում, ասում է համայնքի ղեկավարը։ Հենց այս խնդրով մտահոգ գյուղացիները ևս հարցեր բարձրացրեցին։ 40 ընտանիք շարունակում է բնակվել վագոն տնակներում։ 2009-ից մինչև 15-ը 20 բնակարան է կառուցվել, իսկ այս ընթացքում ընդամենը 3 միլիոնի մասին, որ խոսեցիք, 9 ընտանիքի հատկացվել է 3 միլիոն դրամ մեկ սենյակի համար, այսինքն ովքեր շահառու են ճանաչվել մեկ սենյակի համար, 9 ընտանիքի գումար է տրվել այս ընթացքում։ Թե 2009-ից առաջ ինչ է եղել, ես տեղակ չեմ ժողովուրդ, խոսքը վերաբերում է երկրաշարժից անօթևան մնացած ընտանիքների վերջին ծրագրին, այն որ պետք է ընդամենը մի 2-3 տարվա ընթացքում ավարտենք, ցավոք սրտի գործ ունեցանք մի ոչ բարեխիղճ շինարարի հետ, հիմա այդ խնդիրները մեր մոտ էլ բաց է մնացել, բայց ասեմ ավելին, երկար պայքարելուց հետո մենք գոնե կարողացանք Վանաձորի և Սպիտակ քաղաքների խնդիրը ողջորդել լուծել։ Վանաձորը
ԲԳՎ-ի տարբերակով կան ֆինանսական աջակցության, Սպիտակի մեկ սենյականոց ընտանիքների համար պետությունը 225 միլիոն դրամ գումար է հատկացրել, որպեսզի կամ ֆինանսական աջակցություն լինի, կամ ԲԳՎ-ի տարբերակով լինի։ Այսինքն Սպիտակի մեկ սենյականոցներն էլ են սրանով ավարտում, մեզ մնում է ընդամենը ամբողջ մարզի կտրվածքով 318 բնակարան գյուղական համայնքներում, որից 31-ը գտնվում է Լեռնած համայնքում և 31-ը արդեն հստակ շահառու են ճանաչվել քաղաքաշինության նախարարության կողմից։ Իսկ հասոցիալական պաշտպանության բնագավառում գյուղապետարանը կատարել է 2 միլիոն 280 հազար դրամի ծախս։ Գյուղապետից մենակ չպահանջել էլի։ Պահանջել մենակ գյուղապետից, որ ինքը թափանցիկ աշխատի։ Իսկ մնացած առումներով, եթե մարդ ունենտրում է, պետք է կողքին կանգնեն, պետք է օգնեն, ուրիշ տարբերակ չունենք, որովհետև ընտրելուց հետո չօգնենք այդ մարդուն, անիմաստ է նրան ընտրել։ Հանդիպման ավարտին մարզի ղեկավարն ու Լեռնանց համայնքի ղեկավարը պատասխանեցին գյուղացիների հուզող հարցերին։ Հնետ Կապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Լեռնանցք։ Շարունակում ենք թողարկումը։ Առողջապահության ոլորտը մշտապես զարգացող ոլորտներից է։ 21-րդ դարի պահանջներն այս ոլորտից հետզհետե ավելի են մեծանում և պատահական չէ, որ պահանջարկի առկայության դեպքում կա նաև առողջ մրցակցային դաշտ ու բնականոն զարգացում։ Իհարկե, այս ամենն իր դրական, ինչու ոչ նաև բացասական կողմերն ունի։ Վերջին իմաստով բժշկական կենտրոնների մեծ թիվը կարող է շփոթության մեջ գցել քաղաքացուն։ Ի վերջո, ուր գնալ կամ ինչպես հասկանալ, որտեղ են նորագույն տեխնոլոգիաները և գլխավորը, որտեղ կարող են իրական ախտորոշում անել։ Հաշվի առնելով ոլորտի ու հասարակության ճիշտ կողմնորոշման կարևորությունը, Մոլորակ լրատվականն այսուհետ յուրաքանչյուր չորեքշաբթի կխոսի և կներկայացնի կարևոր փաստեր, որոնք կօգնեն ճիշտ կողմնորոշվել։ Եվ որ ամենակարևորն է, չվտանգել ամենաթանկը՝ առողջությունը։ Իսկ այն պահպանելու լավագույն նախապայմանը ճիշտ ախտորոշումն է։ Մոլորակը շարունակում է ներկայացնել նոր մեծ բժշկական կենտրոնը։ Հերթը Քիթ Կոկոր տականջա բադի կաբինետինն է, ներկայացնում է Սերգեյ Գոքորյանը։ Մոլորակ լրատվականը շարունակում է ներկայացնել նոր մեծ բժշկական կենտրոնի ծառայությունները։ Վանաձորի Նժդեհի 24 հասցեում գտնվող բժշկական այս կենտրոնը, ինչպես արդեն տեղեկացրել ենք, հագեցած է նորագույն տեխնոլոգիաներով։ Այստեղ առողջապահական ծառայություններ են մատուցում ինչպես տեղի բարձր որակավորում ունեցող մասնագետները, այնպես էլ Երևանից ժամանած բժիշկներ։ Մարզում իշ տեսակի մեջ բացառիկ այս կենտրոնը ապահովված է բոլորային հնարավորություններով, որոնք շատ հաճախ մարդիկ փնտրում են մայրաքաղաքում կամ արտերկրում։ Նորմեդից վստահեցնում են, Երևան հասնելու կարիքը չկա, համոզվելու համար պետք է պարզապես մեկ անգամ այցելել։ Այսպիսով հիմա անդրադարձ հերթական կաբինետին, երրորդ տեսանյութը կպատմի Քիթ Կոկոր ականջաբանի կաբինետի մասին։ Այն Նորմեդում հագեցած է առաջատար ֆիրմաների ժամանակակից բժշկական տեխնիկայով, որն անհրաժեշտ է բնակչությանը որակյալ Քիթ Կոկոր ականջաբանի օգնության ցուցաբերման, ճիշտ ախտորոշման և Քիթ Կոկոր ականջի հիվանդությունների էֆեկտիվ բուժման համար։ Քիթ Կոկոր ականջաբանի կաբինետում հատուկ ուշադրություն է դարձվում ասեպտիկայի և անտիսեպտիկայի կանոնների պահպանմանը։ Բժշկի աշխատանքի կազմակերպման և արդյունաբերության բարձրացման մեջ կարևոր դեր է խաղում ժամանակակից սարքավորումներով կաբինետի հագեցվածությունը, ապահովվածությունը բավարար քանակով և տարատեսակ գործիքներով, ինչն էլ թույլ է տալիս հետազոտել մեծ թվով պացիենտների։ Առավելությունները անհամեմատ մեծ են, մարզում նման հագեցվածությամբ Քիթ Կոկոր ականջաբանի կաբինետ պարզապես չկա։ Բոլոր կաբինետը մեր օժտված է գեր հագեցված ժամանակակից սարքավորումներով։ Ունենք լոր կոմբայն, որը որ գեր հագեցված է, իր մեջ ներառում է էնդասկոպ, միկրասկոպ, որոնք ավելի հեշտեցնում են և ավելի արդյունավետ է հիվանդի և հետազոտությունը և հետագա բուժումը։ Լոր կաբինետը օժտված է լազերային թերապիայով, որոնք որ լայն կիրառում են ստացել և երեխաների և մեծահասակների մոտ։ Լազերային թերապիան ինքը օժտված է իմունոխթանիչ և հակաբորբոքիչ ազդեցությամբ, որոնք որ կիրառվում են տարբեր տեսակի քրոնիկական հիվանդությունների ժամանակ, ինչպես մեծահասակների, այնպես էլ երեխաների մոտ։ Ունենք ձայնամեկուսիչ սենյակ, որտեղ կատարվում է լսողության հետազոտում, դա օդիոմետրիան է, ունենք օբյեկտիվ հետազոտություն, որով հետազոտվում է տիմպանոմետրիան, իմպենդանսոմետրիան, որը հետազոտում է միջին և ներքին ականջի ֆունկցիան։ Այսինքն մենք լիարժեք գնահատում ենք ականջի ֆունկցիան տվյալ հետազոտություններով։ Եվ մի առավելություն, տիմպանոմետրիան նաև լայն կիրառում է ստացել երեխաների լոր պրակտիկայում։
Նորմեդում քիթ կոկորտական ջաբանի կաբինետը առաջարկում է բոլոր այն ծառայությունները, որոնց շնորհիվ հնարավոր է ինչպես ախտորոշում, այնպես էլ համապատասխան եւ արդյունավետ բուժում։ Քիթ կոկորտական ջաբանի կաբինետը հագեցած է նաեւ փափուկ եւ կոշտ էնդոսկոպով, սա հնարավորություն է տալիս ֆիքսել ախտահարված օջախը, որից հետո էլ հնարավորություն է ստեղծվում հետագայում հիվանդին պահել դինամիկ հսկողության տակ, իսկ միկրոսկոպի օգնությամբ էլ կատարվում են տարբեր բուժական միջամտություններ։ Կարողանում ենք վաղաժամ ախտորոշել հիվանդությունը, այսինքն վաղաժամ կարողանում ենք ախտորոշել նորագոյացությունները եւ արդեն կարողանում ենք հետակա բուժումը ճիշտ պլանավորել։ Ունենք նաեւ երեխաների մոտ է կատարվում ֆիբրոսկոպիա, լայն կիրառում ունի, որոնցով հայտնաբերում ենք երեխաների ադենոիդները, որոնք տարբեր աստիճանից կախված բուժման տակտիկան տարբեր, այսինքն ճիշտ կողմնորոշվում ենք։ Եվ ամբողջ հետազոտությունը հնարավորություն ունենք ձայնագրել սկավառակին, որով եւ հետագայում նույնպես հիվանդին կարողանք վարել դինամիկ հսկողության տակ։ Կենտրոնում կա նաև ավելի մատչելի լեզվով ասած ժամանակակից կոմպրեսորային ինգալյատոր սարք, որը ևս մի շարք առավելություններ ունի։ Սարքը կարողանում է դեղորայքը միկրոսկոպիկ աստիճանի փոքրացնել, որը ավելի հեշտությամբ եւ ավելի լավ է կլանվում լորձաթաղանթի կողմից, այսինքն մեր բուժական նպատակով էֆեկտիվությունը ավելի բարձր է։ Ունենք նաև քթի ցնցող, որը նույնպես կիրառվում է տարբեր տեսակի քթի խորոչի հետ կապված հիվանդությունների ժամանակ, եւ որը եւ հասանելի երեխաներին եւ մեծահասակների մոտ։ Նորմեդի քիթ կոկորտական ջաբանի կաբինետում ստեղծված են պայմաններ նաև հղիների համար։ Ունենք նաև սինուսկան, որը լայն կիրառում ունի հղիների մոտ, այսինքն դա ուլտրաձայնային հետազոտություն է, որը հետազոտում է քթի հարակից խորոչները։ Այսինքն մենք կարողանում ենք հղիներին առանց ռենտգենի օգնությամբ, որը թույլատրելի չէ, կատարել բուժում։ Հետազոտություն, հետո բուժում։ Բժշկուհին չի մոռանում եւս մեկ անգամ հիշեցնել, այս կաբինետում կային ամենն, ինչ անհրաժեշտ է մարզից դուրս գալու եւ ավել գումարներ ծախսելու փոխարեն պարզապես կարելի է այցելել Վանաձոր Նժդեհի 24։ Միանշանակ բոլոր ապարատները, ինչ որ կան Երևանում, կան նաև այստեղ։ Այսինքն կաբինետը գերհագեցված ժամանակակից կաբինետ է։ Տեսանյութում հասկանալի պատճառներով մանդրամասնորեն չեն նկարագրվում կաբինետի բոլոր հնարավորությունները, տեխնիկայի, ախտորոշման կամ բուժման անվանումներն ու ուղիները գուցե շատման չասեն հեռուստադիտողին։ Կարևորը դրանց արդյունավետությունն է, որը նորմեդում երաշխավորված է։ Սարգիս Գոքորյան, Կորինե Ստանյան, Մոլորակ։ Այժմ խնդիրների մասին. Վանաձորի համբարձում են 3 շենքը պատուհաս է բնակիչների համար։ Նկուղից մինչև տանիք նորոգման կարիք կա, իսկ պատերին առաջացած ճեղքերը վախի մեջ են պահում բնակիչներին։ Շենքի պատերը քանդվում են անգամ քամուց։ Իրավիճակն ուսումնասիրել է Վաչե Մադինյանը։ Համբարձումյան 3 շենքը կառուցվել է 1980 թվականին։ Բնակիչները նշում են, որ երկաշարժից հետո շենքը համարվել է քանդման ենթակա, ու ինչպես նախորդ շենքերի, այս շենքի կարգավիճակը եւս տարիներ հետո փոխվեց, դարձավ ամրացման ենթակա, ու ճակատագիրն էլ մնաց օդից կախված։ Շենքը լի է խնդիրներով՝ տանիք, հնամաշ խողովակներ, փլվող պատեր եւ այլն։ Խոնավացած պատերը քամիներից շարժվում են ու անգամ քարեր են թափվում ներքև։ Բնակարանների պատերն էլ միմյանցից բաժանված են գրեթե 5 սանտիմետրանոց ճեղքերով։ Գրացեր, որ չբնակվեք, բայց մարդիկ ստիպած բնակվեցին, խոստացան, որ ուսուլիտ կանենք, կվերականգնի, բայց դե ոչ մի բան չարին։ Պենը մենք ենք փչել, այդ օբշի պատը տենց, այնքան մեծ շովեր էր բացվել, որ արանքի ծերևում էր դուրսը, այդ սաղ, այդ պենը փչել ենք, որ ասենք քամի չխաղա, այդ ճակը միջև չորդ հարգիշնում։ Ես պատը առանձնացած եմ։ Տանիքն էլ մեղմացած վատ վիճակում է, բնակիչները սեփական ուժերով վերանորոգման աշխատանքներ են կատարել, սակայն խնդրի վերջնական լուծման համար ներդրում է հարկավոր։ Գրիշը լրիվ կաթում է, ամբողջ գրիքը գրիշը փոխելու է, լրիվ ջարդված է։ Սենյակներում աման են դնում, որ ջուրը կա, չկա թայրած անկողնու վրա։ Ի՞նչ ծվա, կսարքենք, բայց եպ, ոչ մի դեպքում։ Խնդիրներ կան նաև նկուղում, բնակիչները մեզ տրամադրեցին տեսագրություն, որտեղ երևում է, թե ինչ է կատարվում և խողովակաշար է վթարվում։ Այն ժամանակ էլ դիմել են պատկանմարմիններին, սակայն ահազանգը անպատասխան է մնացել։ Ոչ մեկ չի եկել ջրմուղից, գիշերը ժամը 3-ին ես գնացել եմ ջրմուղ, տրուվա էր տրակել, ստեղ շենքի տակը պոլնի ջուրա է։ Շենքի նկուղում ինչ 88-ի աղետը կարի արտադրամաս է գործել, չշահագործված տարածքը հիմա իսկական պատուհաս է։ Նկուղում ջուր է հավաքվում, որն էլ նպաստում է, որ շենքը հիմքից ավելի արագ քանդվի։
Շենքի խնդիրը տանիքը փոխվելու է մեկ։ Վթարային շենք է։ Ամբողջ շենքի տակը ջուր է։ Աստված ոչ անի, մի փոքր ցնցում եղնի, շենքը կնստի։ Ջորդանների բացակայությունը կամ եղածի անմխիթար վիճակը ավելի է հասկանում խնդիրը։ Սրան էլ գումարվում է Բաքյան մխիթար վիճակը, ծմրանն այն վերածվում է Սահադաշտի, իսկ տակ եղանակներին փոսերն են խնդիրներ ստեղծում։ Գրեթե ամիսը 1 մոտ 40-ամյա ջրահեռացման խողովակաշարերը վնասվում են եւ բակը եւս ողողվում է կոյուղաջրերով։ Մի երկու բաժեզդի փոխվելա էդել պլյուս նրան ժողովրդի պաձեզդավորի միջամտությամբ էլի արել են կողաջուրը ամառը դուսա թափեմ քանի անգամ տեղեկացել ենք մարդկանց գալիս են մի շաբաթ հետո 3 օր հետո 4 օր հետո գալիս են այդ կողաջրերի մեջին որ ռեխուն ամառը կարան մենք հետ քաշենք որ օջախի ռեխու մեկ-մեկ եկել են ասենք հանել են մաքրել են գնացել վսո բայց դե դառնու ու չի կարկարող չի լինելի Ես պատերի ջուրը քաշում եմ։ Սա քանդվում է։ Միատահավոր վիճակ։ Խոնավության պատճառով երկու մասնաշենքերից կառուցված շենքի միջնամասում մեծ ճեղք է առաջացել, որը եւս անձրևաջրերի պատճառով խոնավանում եւ ավելի է մեծանում։ Այս ամենի հետ մեկտեղ, սակայն բնակիչները առաջնային են համարում տանիքի նորոգման հարցը։ Սա հրատապ է, մնացած խնդիրների լուծմանն էլ առանձնապես չեն սպասում, քանի որ վաղուց կորցրել են հույսը։ Վաճեմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Ռազմահայրենասիրական դաստիարակության ուղղված հերթական քայլը գնդակային հրաձգության փոխանցիկ գավաթի խաղարկությունն ավարտված է։ Հաղթողների մասին կխոսի Անի Հարությունյանը։ Կադիր արձակուրդի պատճառով նույնքան ուշացումով անցկացվեց Վանաձորի պաշտպանական մարզատեխնիկական կազմակերպության հայոց բանակի օրվան նվիրված փոխանցիկ գավաթի խաղարկման մրցումները։ Գնդակային հրաձգությունից մրցումներին մասնակցեցին քաղաքի ուսումնական հաստատությունների 28 թիմ 168 մարզիկ մարզուհիներով։ Երորյա պայքարի արդյունքում պարզ դարձավ, որ մրցումներին ավելի լավ են նախապատրաստվել եւ ավելի բարձր արդյունքներով հանդես եկան 19-25-34-9-22-11-18-21-23-12-15 եւ երկրորդ դպրոցների թիմերը։ Մրցակցությունը շատ խիստ էր ու շատ խիտ ստացվեց։ Ամեն մի հաջորդ տեղ զբաղեցնող թիմի միավորները ընդամենը 1-2 տենց շատ փոքր տարբերությամբ էր։ Ես գոհ եմ արդյունքներից։ Արդյունքներն ամփոփվեցին եւ 431 միավորով առաջին տեղում էր 19-րդ դպրոցի թիմը փոխանցիկ գավաթը եւ առաջին կարգի դիպլոմը հանձնվեց հաղթող դպրոցի տնորենին։ Մասնակիցների շարքերում կային եւ աղջիկներ եւ տղաներ։ Չնայած ավելի բարձր պատրաստվածությամբ հանդես են եկել հիմնականում աղջիկները։ Ինչն ասած, մեր դպրոցը ավանդույթ կա, աղջիկները միշտ էլ ուժեղ են եղել։ Փորձում ենք այդ ավանդույթը շարունակել եւ մենք նույնպես մասնակցում ենք այս մրցույթներին եւ այս անգամ կրկին առաջի տեղ ընկանք։ Խրախուսական մրցանակների արժանացան նաև մրցանակային տեղեր զբաղեցրած 19-25 եւ 30-րդ դպրոցների զինղեկները։ Ավանդույթ իսկապես ունեցել է դպրոցը, միշտ բարձր ցուցանիշներով, արդյունքներով կապված այս մարզաձևի կտրվածքով ինչ որ ֆիքսվել նման չի ասի, որ նման մոտեցում ունենք, համենայն դեպս հնարավորության սահմաններում հնարավորինս մենք բոլորս ուզում ենք եւ փորձում ենք մեր լուման ունենալ մեր երկրի կայացման գործում, սա էլ ինձ հետ կհամաձայնվեք, որ բարձր քրական ցուցանիշներ ունենալը հզոր բանակ ունենալու գրավականներից մեկն է հանդիսանում համենայն դեպս։ Այս ամենի նպատակն է դպրոցականներին դաստիարակել ռազմահայրենասիրական ոգով եւ ավելացնել գիտելիքները։ Անի Հարությունյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Թողարկման այս հատվածում 911-ի այսօրվա օրագիրն է, ներկայացնում է իմ գործընկերը։ Հարգելի հեռուստատեսողներ, մենք գտնվում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնում, թե մարզում ինչ արտակարգ դեպքեր են գրանցվել, կիմանանք այն օպերատոր Անի Հարությունյանից։ Ի տարբերություն մնացած բոլոր աշխատանքային օրերի, այսօր հերթապահությունը մեզ մոտ ընթանում է բավականին հանգիստ, մինչ այս պահ ստացվել է մոտավորապես 200 հեռախոսազանգ, իսկ սպասարկված դեպքեր ճգնաժամային կառավարման կենտրոնի կողմից մինչև այս պահը դեռ չկա։ Եղանակային փոփոխություններ սպասվում են մարզում։ Ուրեմն այսօր եւ վաղը ջերմաստիճանի կտրուկ փոփոխություններ չեն գրանցվելու, վաղը լինելու առանձնատեղումների եղանակ ջերմաստիճանը մինչեւ +15։ Շնորհակալություն։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այս օրգանման համար այսօր Վալերահոսից առանձնացրել ենք այսքանը։ Շնորհակալ եք հետևել Ֆորտունայի եթերային ընթացքին, կհանդիպենք։